Այդ վաղ կգաս։ Հենց սկսես խոսել, ցածրես են ծածումաներից։ Չէ, դուք ցածրես։ Բայց կարաք հիմա էլ գաք, գործից դուք միանաք մեզ։ Լավ է։ Մեկը փրկիչ, մյուսը, որ կարծում են իրենց թագավոր։ Էկրաններին ավրյուցահարկու, իսկ իրականում պարզապես կատու։ Երեկ մը նյութ չի տվել։ Իրեն, հեսա գնում ենք օֆիս է տալու։ Մյուսը ներկա։ Սրանց հետ չկա ոչ մի ապագա։ Քանի որ դուք մոտենում եք արդեն, հա, մենք արդեն ուղիղ եթերի մեջ ենք, սկսենք։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք ձեզ։ Քարոզարշավի 11-րդ օրն է և մենք որոշել էինք այսօր գտնվել խորհրդային տարիների ժամանակ բռնադատված, հայ բռնադատված մարդկանց հուշահամալիրի մոտ և ուղղակի խոսել այս թեմայով, այն մասով, որ 8 տարի է իշխանափոխությունից հետո այս հուշահամալիրը շարունակում է մնալ անտեսված։ Մարդիկ հազարավոր, ովքեր որ բռնադատվել են, աքսորվել են, մահվան ճիրաններին են մատնվել, պետական հիշողության իմաստով ուղղակի զրո վերաբերմունք է եղել։ Եվ նաև ավելին ասեմ, նաև այդ հիշողությունը նաև որոշակի այստեղ նվաստացուցիչ միջոցառումներ են եղել, դրա մասին Կարպիսը կխոսի, բայց ուզում եմ այսօրվա քաղաքական իրադարձությանն անդրադառնալ, նոր այս թեմային կանդրադառնանք։ Ուրեմն այսօր Նիկոլ Փաշինյանը արձագանքել է ինչ-որ Լեռնային Ղարաբաղի, Արցախի մեր ժողովրդի ակցենտով, հա, խոսացող ինչ-որ մարդկանց, ինչ-որ տեսանյութ է տարածվել և փորձում են նորից սեպ խրել մեր ժողովրդի տարբեր հատվածների դեմ մեջ, և այս իմաստով ես ուղղակի դատապարտում եմ այս մեթոդը քարոզչական, և ուզում եմ նաև ասել այդ, որ հայտարարություն ա արել, ինչ-որ մի կնոջ հետ բանավիճել ա, թե կզսնելու ենք, չգիտեմ, սրան, նրան, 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 ես դիմում եմ ժողովրդին, սիրելի ժողովուրդ, 21 թվականի նույն խաղերը, նույն Կիրովականի ասած տինտիրիտները Նիկոլ Փաշինյանը սկսել ա, որովհետև տեղը նեղն ա ընկել, ինչի ա անում, որովհետև օդի պես իրան պետք ա բևեռացնի, որ ինքը իբր թե գալիս ա, հեսա, էսա անելու, էնա անելու, սրան ա բռնելու, նրան ա դատելու, էնա անելու, լրիվ, լրիվ թատրոն է, սիրելի հայրենակիցներ, նախընտրական քարոզչական թատրոն, մի տրվեք էս ամեն ինչին, էս բևեռացումը միայն իրենց է ձեռնտու, նա ցանկանում է Ա, հաղթել ընտրություններում և Բ, ունենալ այն պարլամենտը, որը այսօր որ կա։ Այսօրվա պարլամենտից բեթար պարլամենտ կարող է ունենալ, ավելի վատը կարող է ունենալ։ Հետևաբար այս սրացումները, որ գնում է, դա ուղղակի թատրոնի մի հատվածն է, պետք է ժողովուրդը սրան չտրվի, որ 21 թվականի կրկնությունը տեղի չունենա։ Եվ բնականաբար դրա միակ լուծումը մեր առաջարկն է՝ գնալ ընտրական տեղամասեր, պարտադիր մասնակցել ընտրություններին, հանկարծ տանը չմնալ, և մենք առաջարկում ենք քվեարկել Լուսավոր Հայաստանի օգտին թիվ 19 քվեաթերթիկով։ Հիմա խոսքը փոխանցեմ Կարպիս Փաշոյանին։ Շնորհակալություն։ Մենք եկել ենք այստեղ հարգանքի տուրք մատուցելու ստալինիզմի բռնություններին զոհ դարձած մեր հայրենակիցներին, բայց այն ինչ որ, այն ինչի մասին որ խոսեց պարոն Մարուքյանը, ստալինիզմի վառ օրինակ է, երբ որ Նիկոլ Փաշինյանը